ունի 3 ծառայ մնարեկը, շատ լավ ծառայել է, ինքը եղել է հրանոտին ավոճիկ, գերազանցիկ է եղել, շատ լավ իր զենքին տիրապետել է, դաժե սկրվի ժամանակ 4 հատ պուշկա եղել, 2-ը փճացած, նարեկը 1-ը սարկել է, միջևերջ կռվել է D20-ով, ինքնասարկ իր ձեռքով, դաժե վիդեո կա որ կրագում է պուշկեն, երեխեքը պարում են, որ կրագեց, այդ ենց վիդյո ունենք դաժը։ Մենակ 40 հոգու մեջ, մենակ նավոճիկը նարեկն է եղել, որ պուշկից հասկցել է, մնացածը մեկը տարբեր մասնագիտություն են ունեցել, բացի հրանոտից, այդ ամբողջ խմբի մեջ է 2 հոգի են եղել մասնագետ, մեկը հաշվարգանող, մյուսը նավոճիկ, մնացածը մեկը բժիշկա եղել, մեկը փոբրա եղել, մեկը հետախուզ է եղել, խմբի ամենամեծ է եղել, Արդակը 45 տարեկան, ամենափոքրն է Նարեկը 21 տարեկան։ Ամսը 17-ին գնացել է Մոսկվա, 27-ին պատերազմը սկսվել է, 28-ին ինքը գնացել է Գյուղ, մտել է մեր սուրբը, մոմը վառ է, բրիգադա կազմ է, որ հետաղ Ղարաբաղ։ Մերը իմացել է ամսու 5-ին հետալուց ավտոբուսի միջից է զանգեմ օրը, ամսու 13-ին ինքը զանգել է Մոսկվա, իմ հետ մնաս պարովը արե, պաճան դուխով էլի, պաճան ամեն ինչ լավ կլնի, ամսու 7-ին զանգե ես վիճել եմ հետը, թե տղաջան ինչի մարես էլ է գնաց է, ես ինչ որ պետք էր ստեղ ծանում եմ, ես էլ եմ գալու, մի քիչ սպասի, տունս չքանդես, այդ մետ տղես ես, չլսեց, 13-ին է զանգել, ասել է մնաս պարով, պաճան դուխով եղի, ու վսյո, անջատել է հեռախոսը։ Պատմել են, որ ամսու 12-ին արդեն նայրա չեն ունեցել, զենք չեն ունեցել, ամսու 14-ին 1:43 րոպե վերջի զանգը եղել է Նարեկիցս, ասել է 40 հոգուս մնացինք 11 հոգի, այդ չաստը որ կողմն է, ոնց իշտենք, իմացեք, քարտեզով իմացեք, բացադրեք վերջի զանգը, այդ ժամն է եղել ու վսյո։ Դե բոլորն են մահացել, 2-ից 3-ի այդ ժամանակում են մահացել տղաները, իսկ իրա հետի տղա կարող է եդայք է, զինվորներ կան, որ եդենեք է, պատմում են, որ Նարեկը փճացած հրանոտով 85-ից 90 հատ սնարյադ կրագել է, դե իմ տեղեն էլ շատ ուժեղ նշանառու էր, երևույթին նպատակին հասած կլնեն էլ, Ֆիզուլի Էդրլու պոստում է եղել, մահացել է պոստից մի քիչ ներքև, բեսպիլոտնիկի արված բոլոր տղաները, բոլորն են մահացել, 16 հոգի բերել ենք, 14-ին ստե, 14-ը Երաբլուրում են, 2-ն էլ տարել են իրանց գյուղ, իրանց քաղաք, 3 հոգի էլ անհայտ ունենք, չգիտեմ, վիավոր է եղել, ամսու 10-ին վիավորվել է Ոդից, ասել են իջի Սանչաստ, գնա ուազիգը եկել է, ասել է մեջներդ նավոճիկ կա, ասել են ոչ, բա որ ես հետամ ով է նավոտ կա տալու, ու չի իջե, մնացել է դենց ուրած ոտքով, իսկ այդ օրն էլ ոտքը շատ ուրած է եղել, այդ վայնի շլվարը հանել է, ջինսն հակե իրալ են, այդ ջինսով ես երեխուս ճանաչել եմ, ջինսով վզի խաչով, որը սիրած ներկցել վիզը, մեկ էլ ձեռին ագուրկով խաչ էր, արեք ծաղ ձեռի ստե, որ ես չտենայի բր, բայց դրանով ճանաչեցի։